Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Նանե Արսումանյանի հետ, բարի երեկո Նանե. Նանե, ամենահարազատին ես կորցրել պատերազմի ընթացքում, նախ ցավակցում եմ եւ ոչինչ չեմ կարող ասել, քան համբերություն մաղթեմ ձեզ, ձեր ընտանիքին. Եվ առաջի հարցը, ինչ ունեինք պատերազմից առաջ եւ ինչ ունենք այսօր. Շնորհակալություն նախ եւ հրավիրելու համար եւ ցավակցելու համար, որքան էլ փորձեմ հիմա դուքի անդրադառնալու դուքով խոսել, այնուամենայնիվ մենք հարազատ ենք միմյանց եւ պատերազմի ընթացքում անդադար դու իմ կողքին էիր։ Զգացել ես, թե ինչ է կատարվում ոչ միայն ինձ հետ, այլ իմ ընտանիքի։ Ցավն անսահման է, բայց այնուամենայնիվ պիտի անցնենք առաջ, նամանավանդ գիտենք, որ մեր գնացած տղաներից յուրաքանչյուրը արել է այդ քայլը, որպեսզի մեզնից յուրաքանչյուրին ապրեցնի։ Ինչ վերաբերում է, թե ինչ ենք ունեցել պատերազմից առաջ, անձամբ ես, վստահ եմ դու եւ մեզանից շատերը ունեցել են հավատ, պատերազմից հետո չունենք ոչինչ։ Ես մեկ-մեկ ասում եմ, պատերազմից առաջ ունեինք այսպես կայուն ծանր վիճակ եւ սպասումներ, հիմա մենք չունենք այդ սպասումներ, ցավոք։ Արթուր, պատերազմից առաջ ունեինք հույսի նշուլ, պատերազմի ողջ ընթացքում մենք հավատացել ենք, որ հաղթում ենք, ու ես ուղղակի մի կարճ դեպք ներկայացնեմ։ Պատերազմի ողջ ընթացքում ես ինքս իմ մասնագիտությանը հավատարիմ լինելով փորձել եմ լսարանին հրամցնել որոշակի ինֆորմացիա, որին հավատացել եմ։ Հավատացել ես այդ ինֆորմացիային եւ դու, եւ հավատացել է մեր դաշտում գտնվող ցանկացած մեկը։ Բայց հոկտեմբերի 29-ին եղբորս հետ կատարված դեպքից հետո, հոկտեմբերի 30-ին, երբ Գորիսի դիահերձարանում սպասում էի դիահերձարանի մոտ, ես ականատես եղա պատագույնին։ Ես հիմա չեմ կարող բարերով նկարագրել, որովհետև անհնարին է դա ուղղակի պատկերացնել։ Ես միամտաբար գնացել էի հավատալով, որ ընդամենը եղբորս մարմինն են վերում մի քանի հոգու հետ։ Այդ չարաբաստիկ օրը ես տեսա իրականությունը, որը չէի ուզում։ Ֆուրերով մեքենաները գալիս էին ու ծայրը չէր երևում։ Դադար չկար այդ մեքենաների ու ինձ մոտ ոչ միայն այդ անձնական կորստի ցավներ, ես ուղղակի ծնկի էի եկել, այդտեղ հետս քերիս էր, հոր եղբայրս էր, ու այդ ցավը, որ ես էլ եմ խաբել լսարանին, բայց չիմանալով։ Բայց ամեն դեպքում ռազմական դրություն էր եւ մենք պարտավոր էինք պաշտոնական տեղեկություն հայտնել, եւ պաշտոնական տեղեկություն հայտնելուն զուգահեռ կա նաեւ ցավոք մեկ այլ իրականություն, որ այնուամենայնիվ ինչքան էլ վատ էր լինում իրավիճակը, երբ որ լսում էի որոշակի վատ տեղեկություն, միևնույն է, ուզում էի ոգևորել, չէի ուզում այդ վատը լիներ, բայց այնուհանդերձ, երբ որ այդ վատը տեսնում ես սեփական աչքերով, մի փոքր այլ է։ Նայ, մենք այսպես պատերազմից հետո ականատես եղանք եւ լսեցինք նաեւ, որ մենք հնարավորություն ունեինք պատերազմը կանգնեցնելու 4-րդ օրը, եւ այսպես ուզում հասկանամ, եթե ունենք այդ հնարավորությունը, ինչու դա չարվեց։ Այդ հարցի պատասխանը ես մինչև հիմա փնտրում եմ։ Ես իսկապես ուզում եմ գտնել այդ հարցի պատասխանը յուրաքանչյուր տեղ, յուրաքանչյուր պաշտոնյայի, եթե իհարկե մեր երկրում դեռևս մնացել է պաշտոնյա, որը կարող է մեր որոշակի հարցերին որոշակի պատասխան տալ, ես չեմ գտնում այդ հարցի պատասխանը։ Ես անդադար խոսում եմ, որ եթե սկզբում հարցը գնում էր նրան, որ մենք պետք է զիջեինք 5+2, բայց մենք տարանք 5+2 եւ պլյուս անվերջություն, ես իսկապես չգիտեմ ինչու համար։ Այդ հարցի պատասխանը միևնույն է մնում է անհայտ։ Ես չգիտեմ մի օր մեր վարչապետը կտա այդ հարցի պատասխանը, կամ որևէ մեկը, ով զբաղեցնում է աթոռ, կտա այդ հարցի պատասխանները ոչ միայն զոհված նահատակված ընտանիքների հարազատներին, նահատակված տղաների հարազատներին, որովհետեւ
մեզանից յուրաքանչյուրը ես ունեմ անձնական կորուստ, դու չունես անձնական կորուստ տանը հարազատներին, բայց քեզ համար մեզանից յուրաքանչյուրի կորուստը էլի անձնական կորուստ է, մեզանից յուրաքանչյուրը այդ ցավը զգում է ու ցավոք այս պատերազմը անձնական կորուստից բացի մի քանի անձնական կորուստներ եւս տվեց։ Ես կորցրեցի հարազատ եղբորս, բայց այդ ընթացքում, երբ անդադարներան փնտրում էին ԴՆԹ կենտրոնում, այդ կորստի երկրորդ փուլն էր, ու կորստի երրորդ փուլը արդեն գալիս է նոյեմբերի 9-ը, երբ այդ ճարաբաստի գլուրը լսելով, ես պապայիս նայելով հասկացա, թե ինչ իրադրություն է, որովհետև գոնե որոշակի օրեն մխիթարանք կլիներ, որ մեր տղաները չգնացին, ամեն դեպքում հանում ոչնչի։ Այո, այո, որտեվ հաղթանակից հետո նույնիսկ ներվում են այսպես զոհերը, հա։ Բայց հիմա ես չեմ հասկանում, ինչ կարելի է պատասխանել եռաբլուր մտնելով։ Ես ասում եմ, մենք այս պատերազմի ընթացքում կարողացանք ընդլայնել ընդամենը մի տարածք՝ եռաբլուրը։ Ցավոք։ Մենք խոսեցինք հանուն ոչնչի տղաների զովելու հետ կապված, եւ մենք նաեւ լսել էինք առաջի տիկնոջից հանուն ոչնչի զովելու մասին։ Այս ամեն ինչը, եւ որ փորձում ես այսպես մտովի հասկանալ, ինչ հանգամանքի, ինչ եզահանգման ես գալիս։ Ես անկեղծ հիմա չեմ կարողանում որևէ հարցի պատասխան գտնել։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, արդյոք իմ անձնական կորուստը ստիպեց աչքերս այս աստիճան բացվել։ Մեկ-մեկ կորստի գինը այնքան ցավոտ է լինում, որ դու ակամայից հասկանում ես ամեն բան։ Եվ ես, եւ դու, եւ մեր հասարակության բավականին լայն զանգված, կանգնեց հեղափոխության կողքին, եղավ առաջինիս կորերին, եւ հավատում էր դրան։ Ես այս վերջերս լսելով բոլոր պաշտոնյաներին, անխտիր բոլորին, վարչապետին, սկսած մինչև տարբերաթորները զբաղեցնող պաշտոնատար անձանց, չեմ կարողանում որևէ հարցի պատասխան գտնել, գուցե կրկնվում եմ, բայց անկեղծ չեմ կարողանում, ու ես հասկանում եմ, որ այս մարդիկ նույնը խոսել են ողջ ժամանակի ընթացքում, պարզապես ըստ երևույթին հեղափոխությունից առաջացած էйֆորիան անկան էր մեր ենթագիտակցության շերտերը քնեցրել, անկեղծ, որ մենք ուղակի գիտնոզացած ինչ-որ բանի հավատում էինք որևէ գործ չտեսնելով։ Այլևս մարել է այդ հռետորաբանությունը, այլևս մարել է այդ պաթոսը, այլևս մենք մեզ չենք կարող խափել, որովհետև այս ամենին ականատես է երկինքը, թե ինչպես ենք ապրում չապրելով, թե ինչպես ենք ապրում այն գիտակցումով, թե ովքեր են գնացել եւ ովքեր են մնացել եւ ովքեր են հիմա հոխորտում այս տղաների հաշվին, ցավալի է, ցավալի է, որ հիմա Արցախի Հանրապետությունը ղեկավարում է մի անձ, ով բացարձակապես պատկերացում չունի, թե որտեղ է հայտնվել եւ ինչու։ Ցավում եմ, որովհետեւ իսկապես գիտեմ, որ Արայի Քարոսյանը եւս ունի անձնական կորուստ, նա եւս եղբայր է կորցրել, բայց չի հասկանում եղբայր կորցնող մարդկանց։ Փորձեմ էլի ներկայացնել, եղբայրս ունի 3 որդի, գիտես, ամսի 22-ին Արան մեկնում է բանակ, մեկնում է ծառայության, ինչի համար ես հպարտեմ, եւ հպարտեմ իմ ընտանիքի յուրաքանչյուր անդամ։ Եղբորս կինը առաջին մեկ անգնել է ամենի կողքին, անգամ ցանկացել ենք, որպեսզի նա ծառայի հենց եղբորս զորամասում, Ջաբրայելի զորամասներ, բայց քանի որ հիմա Ջաբրայելում չի գտնվում, այն զորամասում կլինի, եւ այդ ինձ մոտ անսահման հպարտություն է, որ երեխան այնուամենայնիվ ուզում է շարունակել իր հոր գործը ծառայելով մեր բանակին, որտեղ 23 տարի նույնն է արել մեր հրամանատարը։ Եղբորս միջնեկը նույնպես այս ուղին բռնած գնալու է առաջ, որովհետև մեր ընտանիքում դրված է հայրենասիրությունը։ Փոքրը ցանկանում էր, որպեսզի որևէ մեկը իրեն շնորհակալություն հայտնի իր հոր համար, 10 տարեկան Կարենը։ Երեքն էլ ծնվել մեծացել են Ջաբրայելում, բայց Կարենի մոտ մանկական այդ հոգեբանական վիճակը դեռ կար, ու ոչ մի կերպ չի հավատում, որ իր հայրը չկա, որովհետև ասում է, ես չեմ տեսել իմ պապային մահացած, սպասում է դեռ նրան, բայց այնուհանդերձ ուզում էր, որ որևէ մեկը նրան շնորհակալություն հայտնի, որովհետև սովոր էր դրան, ծնվելով, մեծանալով Ջաբրայելում, այնտեղ մանկապարտեզ հաճախելով, հետո դպրոց, լինելով Բակո Սահակյանի մտերիմ ընկեր, ինչպես նա է սիրում, իդեպ շնորհակալ եմ նաև նախագահ Բակո Սահակյանին, որովհետև կապ հաստատեց ինձ հետ, խոսեց երեխայի հետ, նրան այդ հոգեվիճակից հանելու համար,
անդադար պնդում է, որ Կարենն է իր ընկերը, ոչ թե նա Կարենի, Կարենը սովոր է այսպիսի նախագահի, ու երբ ես գնացի Արայի Քարությունյանի մոտ, միամտաբար ինքս կարծելով, որ երեխային այդ կերպ հասկացող որևէ մեկը կլինի, ես գնացի, նախագահը ըստ երևույթին բավականին շփոթված էր, պնդելով, որ 4-5 ժամ գերիների ծնողների հետ հանդիպում է ունեցել. Ես հասկացա նրա այդ վիճակը, որովհետև ամեն դեպքում մարդ է, բայց եւ ես, եւ դու, եւ շատերս առավոտից մինչ երեկո աշխատում ենք նմանատիպ մարդկանց հետ եւ ամենևին շփոթմունքի չենք ենթարկվում, այլ փորձում ենք օգնել։ Նախագահը նախ շփոթմունքի ենթարկված էր ըստ երևույթին, հետո չհասկանալով, թե ում համար եմ գնացել եւ ինչպիսի հրամանատարի մասին է խոսքը, ասաց, որ մարտական խաչերկու ես կտամ, ըստ երևույթին մտածելով, որ ինչ-որ մի կողմից էլ ինձ համար լավություն է անում, լրագրողի համար։ Այո։ Գեներալ Բալայան կար այնտեղ, նրան ասաց, որ այդ ամենով զբաղվի, գեներալը նշեց, որ հատուկ ընթացակարգ կա, որ բանակից պետք է հարցում անեն, ինչի համար միայն ուրախ էի, նրա հնասկանունը բարձրաձայնելով, ներսում նստած սպայերից մեկը սկսեց գոռալով լացել, պնդելով, որ հերոսի մասին է խոսքը, ինչ մարտական խաչերկու։ Հիմա երբ որ քեզ եւ նաեւ հաղորդումը դիտողներին ուզում եմ ես պատմությունը ներկայացնել, անկեղծ արդյոք ես երբեք համարձակությունս չէր ների ասել նրան հերոսի կոչում շնորհեին, կամ որևէ կոչում, որովհետեւ ես նախ կոչումները չեմ տարանջատում, հետո այդ նախագահ կոչված Արայիկ Հարությունյանը այնքան է հիմա այդ կոչումները արժե զրկել, որ մենք ինքներս ինչ-որ թյուրն բռնման մեջ ենք, որովհետև ես հիմա այլ այցելում եմ զոհվածների ընտանիքներ, հաղորդումներ եմ պատրաստում, ծնողները այնքան նեղացած են, որովհետև ես ուզում եի այս տարանջատումը չպետք է դրվեր, անգամ երբ որ մարդկանց հերոսի կոչում է տալիս, իսկ այնտեղ մեկ ժամ գնացած, մեր յուրաքանչյուր տղաներից որևէ մեկը, ով մեկ բարկյան գնացել է ռազմիդաշտ, նա իսկական հայրենասեր է, բայց ես վախենում եմ նրանցից որևէ մեկին ասել նա հերոս է, որովհետև մենք այս հերոսը այնքան ենք կոչում ազրկել ենք, ամեն ինչ ենք արժե զրկել հիմա, ու արժե զրկել ենք այ այսպիսի նախագահներ ունենալով։ Հայրս եւս եղել է ռազմիդաշտում, ով հիմա լսողության երկրորդ աստիճանի խանգարում ունի այդ ԱԹՍ-ի խոցումից եւ այլն, եղել է հարսիս կողքին, ու պապան, երբ որ ժամանակ առ ժամանակ անկեղծանում է ու պատմում է, թե ովքեր են եղել պատսպարված դպրոցներում, որտեղ որ հոսպիտալ էին սարքել, որպեսզի զինվորներին բուժեին, ովքեր են պատսպարված եղել այդ սենյակներում, ու հենց այդ նույն մարդկանց հիմա անուններ չեմ հնչեցնելու, բայց կգա ժամանակը, ու հենց այդ նույն մարդկանց է նա մարտական խաչեր նվիրաբերում, չգիտեմ ինչ էր անում։ Այ այս տեսակ նախագահներն իսկապես մեզ պետք չեն։ Ես ցավում եմ, որ եղբորս Արյամ ծածկած այդ մի փոքր հողակատորում, Ստեփանակերտում ու Հարագից մի քանի շրջանների նախագահը Արայիկ Քարությունյանն է։ Իսկապես ցավում եմ, որովհետև երբ գնացի նրան տեսա, հասկացա, որ Երանի ես նրան այդպես էլ Facebook-ով ճանաչեի, որովհետև մարդը, ով սովոր էր սուրճի բաժակով մեզ բոլորին խաբել ժպտալով, ցանկացած պատմություն վերաբերում է ժպիտով, արձագանքը ժպիտն է միայն, ու իսկապես չի հասկանում, որտեղ է հայտնվել եւ ինչու։ Ինչով այդ պատմությունը պատմելը եւ որ ասացիր երախան շնորհակալություն էր, հա, այսպես սպասում, ես ուզում եի հարցնել պետության կողմից գոնե շնորհակալության այսպես հայտնող մեկը եղավ, թե ոչ։ Ինչ արմակ ասում են, որ դու երբ որ այդ մասին հրապարակումներ ես անում, լացելու այդ հակումը չկա, իհարկե ցավն անսահման է, բայց այդ ապրոխաբարտության գիտակցումն էլ այնքան շատ է, որովհետև ես գիտեմ, որ անկեղծ Արթուրն չէր դիմանա, եթե մնար։ Հայրս պատմում է այդ վերջին օրերին իրենց մեջ տեղի ունեցած երկխոսությունը, երբ հազիվ մի կերպ, քանի որ գումարտակի բոլոր մեքենաները ճշտամու կողմից ոչնչացվել էին, նա ընտրել էր 07 մեքենա, որովհետև պնդում էր, որ 07-ը չէր թիրախավորվելու, և զինամթերք էր տեղափոխում, ընկերներն այնքան տարաբնույթ պատմություններ են պատմում, որ այդ ռմբակոծությունների տակ միակն է եղել, որ կատարել է բոլորի գործը, որ չպետք է մասնակցել մարտական գործողություններին, զուգահեռ մասնակցել է, որ չպետք է սնուն տեղափոխել, զուգահեռ տեղափոխել է, զինվորների ընկերների հակոսները տեղափոխել է մեքենայով, որպեսզի կարողանան ընտանիքը գոնե մի մասունք ունենա հուղարկավորելու, ու այս ամեն ինչին զուգահեռ
ինձ ասում են, որ դու չես լացում շատ հրապարակումներում, ես չեմ ներկայացնում իրական պատկերը, այն ինչ կա այսօր ու այն ինչի մեջ մենք ապրում ենք հիմա, բավականին դժվար է, որովհետև եղբորս երեք տղաները սովոր էին այլ կյանքի, հիմա ապրում են բոլորովին այլ կյանքից, սովոր էին ապրելու առանց որևէ կարիք ունենալու, որովհետև նրանց հայրը յուրաքանչյուր կարիք լուծում էր, հիմա դժվարությունների են ականատես լինում, ու նրանք ունեցել են ամեն ինչ, ունեցել են ամեն ինչ ապրելու, եղբայրս բացի ծառայությունից ունենում էին նաև փոքրիկ ինչ-որ բիզնես էին ծավալել հայրիկի հետ և այլն այնտեղ, ցավոք հիմա չկա ոչինչ, տեղափոխվել ենք այստեղ, Երևանում վարձով են ապրում, հայրս ու մայրս էլ իրենց կեցության վայրն են փոխել Գորիսից, ապրում են այստեղ, որպեսզի երեխաները որևէ բանի կարիք չունենան, կրկնակի սթրես, կրկնակի սթրես, որդին են կորցրել, տունը, մենք հիմա բացառապես չունենք ոչինչ ու չունենք ամենաթանկին ու ամենակարևորը, ու երբ նշեցիր երեխային շնորհակալություն, չկա որևէ պատկան մարմին, որը կզբաղվի որևէ խնդրով, ու երբ շատ հաճախ խոսում են, որ պետությունը անգամ տալիս է մի քանի միլիոն, դրա հերթին էլ ենք սպասում, խոնարհաբար, ու չկա որևէ մեկը, ով կգա, կցավակցի, ով կհասկանա, թե ոչ միայն մենք, այլ իրենք ում են կորցրել, ինչպիսի հրամանատարի են կորցրել, ու մեր վիճակում են բազմաթիվ ընտանիքներ. Նա նա մեր մեղավորությունը ամեն դեպքում այս ամբողջ պատմության մեջ կա, թե ոչ։ Մեզանից յուրաքանչյուրն է մեղավոր։ Մեզանից յուրաքանչյուրն է մեղավոր, որովհետև մենք պահանջատեր չենք։ Մեզանից յուրաքանչյուրն է մեղավոր, որովհետև մենք միշտ հավատացել ենք։ Եվ մինչև հիմա մենք հանդուրժում ենք։ Հավատին զուգահեռ պետք էր լինել պահանջատեր։ Պետք էր պահանջեր, պետք էր յուրաքանչյուր։ Հիմա երկու օր առաջ հանդիպեցի մի հրապարակման, որտեղ նշված էր, որ իմ քայլը դաշինքը մտածում է, որ հասարակական պահանջ չկա, արտահերտ ընտրություններ, արի դուրս գանք մի քանի հարցում անենք, տես որքան հասարակական պահանջ կա, հասարակական պահանջը ըստ երևույթին չկա սրա վերաբերյալ, չեն ուզում ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ էլ ուզում են որևէ մեկին, ով հիմա առկա է այս քաղաքական դաշտում, մարդիկ ուզում են այլ ընտրանք, պարզապես այլ ընտրանք չեն ուզում նախկիններից որևէ մեկին։ Բայց ամեն դեպքում երրորդ բևեռը ձևավորվեց և դրա մեղավորը կարծում եմ հենց իշխանությունն է, որովհետև այսպես արենա գցեց 17 կուսակցություններին, իսկ ժողովուրդը գիտենք ոնց է վերաբերվում 17-ին։ Գիտես, իհարկե իշխանության մասին չեմ էլ ուզում խոսել, որովհետև կարծիքս լրիվ միևնույն է, բայց ուզում եմ խոսել, որ ոչ միայն իշխանությունն է մեղավոր, այլ մենք ենք մեղավոր, մենք մի անգամ պիտի կանգնենք ու մի անգամ վերջապես պիտի պահանջատեր լինենք, մի անգամ պիտի ասենք, որ բավական է, արդեն խոսքը կարելի է գործի վերածել, մի անգամ պիտի, ու կարծում եմ գիտես այդ ժամանակահատվածը կգա, որ արդեն համբերությունը սահման չունի։ Այո, երկար չես կարող սպասել։ Ունեն փողոցով էլի պայքարը կշարունակվի, եթե հասնի վերան։ Մի անգամ փողոցից բերել ենք, կարծում եմ։ Դե եթե միակ ելքը դա կլինի, արդեն կգնան նաև այդ քայլին, բայց ամեն դեպքում այլ ընտրանքը պետք է ձևավորվի, մի երրորդ բևեր, որին կարելի է հավատալ, ցավոք այսօր, երբ լսում ես վարչապետի խոսքը, ցավոք այսօր, երբ լսում ես որևէ մեկի խոսքը, ցավոք այսօր մտավորականության մեջ անգամ, մենք չունենք որևէ մեկին, ով կխոսի և մենք կկանգնենք նրա կողքին, ոչ թե նրան բերելով առաջին դեմք որպես այդպեսին, չէ, ուղղակի հավատալով, ուղղակի սթրեսից դուրս գալով, ուղղակի այս հոգեվիճակից, չկա մեկը, որ ասի ժողովուրդ սթափվեք, մենք գնում ենք առաջ, պատերազմը և պատերազմի ժամանակ բնականաբար մեզանից յուրաքանչյուրը պետք է ունենար զոհեր և մենք պետք է պատրաստ լինեինք դրան։ Բայց այս ամենիչի ֆոնին մենք տեսնում ենք, որ վարչապետը այսպես խոսում է շատ հանգիստ, կարծես երկրում ամեն բան լուծվել է, ռազմագերիների հարցն է նույնիսկ լուծվել, և այսպես, և որ նույնիսկ քայլականներին ես խոսեցնում, նրանք կարծես միաբերան այսպես մեկը մյուսին երևի, չգիտեմ, ասել են, որ կարելի է այսպես փափուկ բարձնել ժողովրդի գլխի տակ, որովհետև տեսեք ետևում ով է գալու իշխանության Ռոբերտ Քոչարյանը, այսինքն Ռոբերտ Քոչարյանով վախեցնել երկար կտևի։ Ժողովուրդը բավականին հոգնել է եղած դեմքերից, ովքեր էլ որ կան քաղաքական դաշտում և ովքեր էլ որ ուզում են երևալ նախկիններից և ներկայից,
Ես բավականին երկար ժամանակ է չեմ հետևում քաղաքական դաշտում տեղի ունեցող իրադարձություններին, որովհետև անկեղծ հետաքրքիր չէ։ Եվ անձնական կորստից հետո մի տեսակ շատ միևնույն է դարձել ամեն բան։ Այո։ Ոչ, բայց ավելի պահանջատեր եմ դարձել։ Պահանջատեր եմ դարձել, որովհետև եթե նախկինում որևէ հարցի շուրջ հնարավոր է ոչ թե լռեի, այլ մտածեի, որ որոշ ժամանակ հետո այդ հարցի լուծումը կգտնի, հիմա արդեն խոսում եմ, որովհետև ուզում եմ, որ լուծման բոլոր տարբերակները առաջ բերվեն եւ ասեն, թե ինչպես կփորձեն այդ տարբերակի համար լուծում գտնել, ինչ տարբերակով կփորձեն լուծում գտնել։ Եվ ուղղակի հիմա արդեն փորձել եմ լռի նույնիսկ ուղղությունը, հա, աշխատանքային փոխել, աշխատում եմ իմ հաղորդումների շուրջ, զովասների մասին եմ փորձում եւ Արարատ նյուզում աշխատելով իսկապես միայն մի փաստ կարող եմ առանձնացնել։ Ես ուրախ եմ, որ իմ աշխատանքը կարողանում եմ կատարել սիրով եւ ուրախ եմ, որ աշխատում եմ այնպիսի լրատվամիջոցում, որտեղ կարծիք հարգել գիտեն։ Այսինքն չեն փորձի ասել իշխանամետ գործունեություն ծավալիր կամ անդիմադիր, ընդունում են մարդուն, ով կարողանում է իր աշխատանքը լիարժեք կատարել։ Նայ, մենք անդադար լսում ենք, որ Շուշին հայկական է, Շուշին հայկական չէ, եւ դա լսում ենք երկրի այսպես թիվ 1 դեմքից, եւ մենք այսպես ազգովի փորձում ենք հերքել նրա ասածը։ Հիմա այս մարդը մեր երկրի շահերն է, հա, այսպես պաշտպանում թե ճշնամու ջրաղացին աջոր լցնում։ Այս մարդուն այնքան երկար եմ հավատացել։ Դե, հավատացել ենք բոլորս։ Այնքան ցավում եմ։ Մեկ այլ բան է, երբ չընդունեիր նրան, բայց մեկ այլ բան է, երբ ընդունեիր։ Անգամ հրապարակում ունեի, որ ես որպես հայուհի հպարտեմ, որ նա է վարչապետը։ Հիմա որպես հայուհի այնքան դժվախտ եմ։ Եվ ավելի ցավոտ է այն, որ մենք ընտրել ենք, չէ՞։ Ընտրել ենք, հավատացել ենք։ Գիտես, երբ հավատդ կորցնում են ու անում են դիտման պետք հայլերը կորցնելու համար, սա մի ուրիշ բան է։ Գիտես, ես երբ ժամանակ է գալիս, անգամ տանը խոսում ենք, ասում եմ, գուցե այս մարդը ինչ որ առումով արդար է, բայց եթե արդար է, ինչու՞ չի խոսում իր լսարանի հետ։ Ժամանակին անդադար վարչապետը պատե համապատե հարցերով լայվեր էր անում, հրապարակումներ էր անում, հիմա կառավարության նիստերի ժամանակ այնքան հանգիստ է խոսում, ինձ թվում է մենք ոչ մի կորուստ չունենք։ Ես իսկապես ցավ եմ ապրում սրա համար, ցավ եմ ապրում նրա համար, որ անդադար Արթուր խոսում է դավաճանությունների մասին, բայց իսկապես եթե դավաճանություններ կա, կարելի է գալ լսարանի առաջ ասել հարգելի ժողովուրդ, գիտեք, ես պատճառով մենք պարտություն ունեցանք։ Բայց մենք չունենք պատասխանատվություն։ Բայց ես լուսաբանում եմ հրամանատարների, ովքեր ուղակի կյանքը ոչ մի վարկյան չեն պատրաստել, չեն պահել իրենց զինվորի համար, մի վարկյան չեն վարանել։ Ու պայքարել են մինչև վերջ։ Այո։ Միայնակ։ Ես միևնույն է, այս հարցերի պատասխանները անկեղծ չեմ կարողանում գտնել։ Ես ուզում եմ մի օր Նիկոլ Փաշինյանը գա, կանգնի, խոսի իր ժողովրդի հետ, խոսի անկեղծ, խոսի առանց մանիպուլյացիայի որևէ տարկիր առելու, խոսի առանց massայական ազդեցության վրա որևէ միջոցի գիրառման, խոսի անկեղծ, խոսի հայերեն, մաչելի, ինչպես նա է սիրում։ Բայց ամեն դեպքում հարցեր հնչել են եւ կոնկրետ պատասխաններ չունենք։ Չունենք։ Չկա։ Այո։ Ու ես չգիտեմ էլ այս գերիների հարցը ինչպես է լուծվելու։ Եվ այս ամեն ինչը, եւ որ դու սկսում ես վերլուծել, հասկանում ես, որ կա մի բան, որի մասին մենք իհարկե տեղյակ չենք, բայց տակը մի գաղտնի բան կա։ Կա մի բան, որը մենք մեր աշխատանքի միջոցով ենք հասել, կամ մի բան, որը որ մենք մեր հավատի միջոցով ենք ստացել, կամ մի բան, որը որ մենք արել ենք, որպեսզի ունենանք այս արդյունքը, այս ամեն ինչը մեր ունեցածի հետևանքն է, մեր հավատի հետևանքն է, մենք արժանի ենք նրան, ինչ հիմա կատարվում է մեզ հետ, որտեղ մենք հավատացել ենք այս մարդուն։ Ես հիմա անկեղծ ուզում եմ հետ գնալ ու հասկանալ, արդյոք այդ աստիճան անգրագետ էի, թե ինչն էր խնդիրը, որովհետև մենք միշտ լսել ենք խոսք, որը գործի չի վերածվել, ցավոք։ Չէ, մենք նաև կարող ենք հաստատել այն, որ նախորդները այնքան էին այսպես ժողովրդի կոկորդին կանգնել, որ ես հիմա, եւ որ ես մարդկանց լսում եմ, շատ դեպքերում այսպիսի կարծիքներ են, հա, հնչում, որ Նիկոլը ինչ ուզում է թող անի, ինքը թող անի, նա մեր վարչապետն է, ու ես ուզում եմ հասկանալ այդ մարդիկ
Ինչպես դրա համար է շեշտում եմ, մենք արժանի ենք նրան, այն ինչ նրան ինչ տեղի ունենում մեր ուժը։ Ո՞նց Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի հավաքականի կերպարն է։ Մենք արժանի ենք Նիկոլ Փաշինյանին։ Ուրիշ ոչինչ։ Մենք արժանի ենք այն կանանց, ովքեր մտնում եւ կապչունի, տեսնում են քո գրառումը։ Ես մի գրառում եի արել, որ պարոն վարչապետ, երթի օրը հենց քո երթի օրը։ Ես ձեզ կսպասեմ իմ հրամանատարի Շիրմաքարի մոտ, ու եթե դուք կարողանաք ուղիղ նայել իմ աչքերի մեջ, ես կասեմ, որ Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Ու հին լուսանկարներից որևէ մեկը դրել էին վարչապետի լուսանկարի կողքին ու այդ հրապարակումն էր բոլոր լրատվամիջոցներում, ես տեսա, թե որքան և ֆեյք օգտատեր էր և բազմաթիվ կանայք գրել էին, որ եղբայրդ մահացել է, իսկ դու բջնովել ես։ Ես ասում եմ ու կրկնում եմ, մենք արժանի ենք նրան, ինչ տեղի է ունենում։ Մենք արժանի ենք Նիկոլ Փաշինյանին, մենք ենք նրան բերել, մենք էլ պիտի ստանանք պատուգները։ Եվ Նիկոլ Փաշինյանի ղեկավարման ժամանակ մենք էլ ենք խոսել նախկիններից, մոռանալով, որ այդ նախկիններին վաղուց մերժել ենք։ Այո։ Եվ 2.5 տարի մենք նորից շարունակաբար լսում ենք նախկինների մասին։ Մենք ենք նախկիններին անդադար բերում մեր դաշտ, եւ մենք այնպես արեցինք, որ Նիկոլ Փաշինյանի այլ ընտրանքը լինի Ռոբերտ Քոչարյանը։ Իսկ թե ով առաջիկայում կլինի, սա արդեն հարց է։ Իսկ ըստ քեզ արտահերտ խորհրդարանական ընտրություններ, ընտրությունների չգնող, գնացող իշխանությունը ինչ մտավախություն ունի։ Ըստ երևույթին հանրային պահանջը, երբ այսպես ձևակերպված էր, նրանք շատ լավ գիտեին, թե ինչ է ուզում հանրությունը, եւ որ հանրությունը այլևս չի վստահում։ Բայց ամեն դեպքում կապիտուլացիա ստորագրելու հենց հաջորդ օրը հանրությունը պահանջում էր նրա հրաժարականը։ Այսինքն դա ձեռում տու չէր իշխանությանը, բայց ձեռում տու է ասել, որ հանրությունը չի պահանջում։ Ես վախենում եմ մեկ այլ իրականությունից, որ սա առայժմ ձեռում տու չէ ոչ ոքի։ Այսինքն երկու կողմերը իրար հետ կապված են եւ երկու կողմերը իրենց սցենարներով առաջ են գնում։ Ես արդեն էլի մտավախություններ ունեմ, որոնք մի որոշ ժամանակ էլ այդ եզրահանգումը ես կներկայացնեմ։ Որովհետև երբ որ մենք ուզում ենք հավատալ, որ ես ամեն ինչը շատ հետաքրքիր մրցադաշտ էր, մենք էլ ֆուտբոլի գնդակ։ Դա այդպես լինում է քաղաքականության մեջ։ Իսկ պատերազմները սովորաբար երկու կողմերի ղեկավարների պայմանավորված շնորհիվ է լինում։ Ցավոք։ Ցավոք։ Շնորհակալ եմ նանը զրույցի համար, համբերություն ձեզ կրկին։ Չգիտեմ, երբեմն այսպես երբ հանդիպում եմ քո նման մարդկանց, ես ուղղակի այսպես լրկվում եմ, որովհետև որևէ բառ չունեմ ասելու, որ կարողանամ սփոփեմ նրանց։ Արդ երբ որ ինձ շատ հաճախ ցավակցում են ամեն օրանում մեջ, ամեն ժամ, ես ասում եմ, որ ինձ մի ցավակցեք, որովհետև ես անկեղծ այնպիսի մարդու քույր եմ, ով մի վարկյան անգամ չէր վարանի իր կյանքը տալ մեր հայրենիքին, եւ ես գիտեմ, որ նա գնացել է հանուն ամեն ինչի, ու նա հաղթած բանակի հաղթած հրամանատար է։ Այո։ Ու շատ հաճախ, երբ որ ես վերջերս էլ խոսում են ու նրա ընկերները գալիս են, ասում են, որ նա պարզապես պնդել է, որ մահանալու է, որովհետև չի կարող տանել զինվորներից որևէ մեկի մահը։ Ու հունվարի 1-ին, երբ մենք ամանորը դիմավորեցինք Եռաբլուրում, այնտեղ հենց կողքի Շիրմաքարի Արթուրի պապան մոտեցավ ու ասեց, ձեր հրամանատարը այնքան շատ է սիրել իր զինվորներին, որ այստեղ էլ չի միայնակ թողնում։ Լրիվ պատահաբար կողքի զինվորն ու հրամանատար իրար հետ են։ Ես համոզված եմ, որ երկնքում շատ ուժեղ ու շատ զորեղ զորաբանակ կա, ու այդ տղաները այնքան զորեղ էին, իսկ պատերազմը չի հանդուրժում ուժեղներին։ Նրանք գնացին երկինք, որտեղի են, որպեսի ընտեղ իրենց ուզած երկիրը կառուցեն, այլ բան չեմ կարող ասել։ Մեզ կօգնեն, վստահ եմ։ Վստահ եմ։ Շնորհակալ եմ նաև ծրույցի համար, շնորհակալ եմ, որ համաձայնեցիր։ Այսօր այսքանը կհանդիպենք։